գոնցերել, ընտրությունը ու հիմա նախկինում ընդհանրապես կանադացիական համամասնակցությունը ընտրությունները անցկացվել են մթնոլորտի ժողովի միջոցով, հանդիսանում են ներկայացուցիչական մարմին ու այդ ներկայացուցիչական մարմինը կտրվում է ուսանողական խորհրդի եւ ուսի կողմից, այսինքն ուսերը ներկայացնում են իրենց ներկայացուցիչներին ուսանողական խորհրդին, այդպիսով ձևավորվում է մթնոլորտի ժողովը բոլոր խորհրդերը։ Միշտ այդպես եղել է կանադացիության, իսկ այս անգամ ուի տնօրինությունը միջամտում է ուսի ներկայացուցիչական մարմինը Որսից ընդգրկում են այնպիսի ուսանողներ, հա, որպես ներկայացուցիչ, որոնք կկատարեն իրենց կամքը։ Դե կարելի ասել, որ այնպիսի մարդիկ, ովքեր որոշակի կապակցություն ունեն, այսինքն նահանգականի հետ կապված անվճար դառնալու հետ կապված, այդպիսի կապակցություն ունեն, որ կարելի է ունենալ ուսանողներ։ Հաջողվի ձեզ, մինչև վերջ բոյկոտել այս մարդիկ։